Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանին, մենք կխոսենք Հայաստանի լրատվամիջոցներից, անցել է արդեն 1 տարի Թավշյա հեղափոխությունից, բարև ձեզ պարոն Նավասարդյան։ Լրագրողներ անսահմանների կազմակերպությունը հրապարակեց իր տարեկան զեկույցը, որտեղ Հայաստանը բավականին ակնհայտ բարելավում է նկատել մեր մոտ մամուլի ազատության իմաստով, ցուցիչով 79-ից 61-րդն են եւ արդեն մոտեցել են եվրոպական ժողովրդավարական երկրներին, ասել ենք Վրաստանին, այո, Վրաստանը մի աստիճան է, չէ՞, մեզանից բարձր, բայց նույն միավորներով, այո, արդար է այս գնահատականը, թե արդար չի։ Ես չգիտեմ, որքանով է արդար 61-րդ տեղը, բայց որ առաջադիմությունը մոտավորապես այդ աստիճանի է, կարծում եմ այդ առումով արդար է, որտեղ իրոք մենք վերջին 1 տարվա ընթացքում ակնհայտ փոփոխություններ տեսանք, այն առումով, որ այլևս իշխանությունը հավակնություն չունի կամ գոնե չի դրսևորում վերահսկել հիմնական լրատվամիջոցներին, և այդ լրատվամիջոցները անկախ իրենց քաղաքական դիրքորոշումներից հնարավորություն ունեն գործել առանց որևէ խնդիրների, եթե իհարկե բացառենք տնտեսական խնդիրները, որոնք միշտ կան Հայաստանի շուկայի պայմաններում։ Եվ նաև մենք տեսնում ենք, որ համարյա չկան բռնությունների դեպքեր լրագրողների դեմ, որը նույնպես շատ կարևոր զարգացում է, բայց եթե վերցնենք և մի փոքր կրճատենք և պարզունակեցնենք բանաձևը, որը կա տեքստային մասում, հա, լրագրողներ առանց սահմանների կազմակերպության, որ Հայաստանում կա լրատվամիջոցների ազատություն, բայց անկախությունը բավարար ապահոված չէ։ Եվ երևի այդ բանաձևը, թեև միշտ վերապահում է, վերաբերում լրագրողներ առանց սահմանների այդ գնահատականներին, ավելի շատ հակված եմ վստահել Freedom House-ի ռեյտինգներին, սակայն այս դեպքում այն օբյեկտիվ է և կարծում եմ պայմանավորված է նրանով, որ երբ մենք խոսում ենք ազատության մասին, խոսքը առանձին լրատվամիջոցների մասին չէ, խոսքը միջավայրի մասին է, որը ազատ է և հնարավորություն կա գործել, եթե դրա համար գտնում ես ռեսուրսներ։ Անկախության առումով ոչ միայն քաղաքական բաղադրիչը կա և իշխանությունների ցանկությունների ընդունելության բաղադրիչը, այլ կա նաև տնտեսական բաղադրիչ, այսինքն անկախ լինելու համար լրատվամիջոցը պետք է կարողանա նաև անկախ աղբյուրներից սնվել, այսինքն վարժանորդագրությունից կամ տարածումից կամ գովազդից։ Իհարկե այդ առումով Հայաստանում կան լուրջ խնդիրներ և ամեն դեպքում մենք հասկանում ենք, որ լրատվական դաշտի մեծ մասը ինքը օգտվում է այս կամ այն տեղից, դոտացիաներից, և դոտացիաների հետ միշտ գալիս է նաև անկախության սահմանափակում, այսինքն թելադրանք որևէ բովանդակության։ Մենք կարող ենք ասել, որ դուք անկախության առաջին օրվանից հետևում եք Հայաստանի մամուլին, այն ժամանակ թերթեի հրատարակում, հետո մամուլի ակումբը հիմնադրեց 90-ականների կեսերին, այսինքն անընդհատ դուք հետևել եք Հայաստանում խոսքի ազատությանը, մամուլի իրավիճակին, մենք կարող ենք ասել, որ Հայաստանի պատմության սա ամենաազատ ժամանակաշրջանն է, երբ որ իշխանությունները չեն միջամտում, թե չենք կարող ասել։ Եթե փորձենք համատության եզրեր գտնենք որևէ ժամանակաշրջանի համար, ապա ես միշտ որպես դեռ մինչև այս նոր լավ ժամանակները, ես որպես Հայաստանի մամուլի ոսկեդար միշտ անվանում եմ 90-ից 92 թվականը ժամանակաշրջանը, երբելի կար տարերային ազատություն, այսինքն ինստիտուցիոնալ առումով մամուլի ազատությունը ապահոված չէր, որտեվ և օրենքներն էին առայժմ հետ խորհրդային տրամաբանության մեջ և վերաբերմունքը ընդհանուր մամուլի նկատմամբ դեռ շատ սովետական էր, սակայն չկար ակտիվ միջամտություն և կարելի ասել, որ արժեքը չգիտեին հավանաբար, հա, այո, հետո որ արժեքը իմացան, մենք տեսանք ինչ եղավ, հա, այո, և ես, եթե համատություններ անցկացնեի, հենց այդ շրջանի հետ համատություն կանեի, ուղղակի տարբերությունը իհարկե նա է, որ այն ժամանակ շատ քիչ էին լրատվամիջոցները, հիմա բազմազան են նաև, և այդ առումով միգուցե համատությունը կարող է, ինչպես ասում են, բայց
ակնհայտորեն նման են այդ երկու ժամանակա շրջանները, մանավանդ որ եւ այն ժամանակ կարելի էր լսել երկրի ղեկավարներից, որ տեսեք համարյա ամբողջ մամուլը մեր ընդդիմության ձեռքերում է, մենք ընդհանրապես մի 2-3 հարատվա միջոց ունենք եւ նմանատիպ հայտարարություններ ենք տեսնում ենք նաեւ այսօր։ Իշխանությունը դուք ասում եք, որ հավակնություն չունի վերահսկել։ Ինչու հավակնություն չունի, որովհետեւ պետք չի վերահսկել, չէ՞։ Նաև, որտեղ այդ բանը չկա, այսինքն ինչ, պոպուլյար առաջնորդ, պոպուլյար առաջնորդներ, իմ քայլը դաշինք, որը այսինքն դեռևս համակրում են ժողովրդի մեծ մասը իրենց եւ հավանաբար առաջկա մի տարվա ընթացքում էլ նրանք պոպուլյար կլինեն։ Այ կարևորը կգա այն պահ, երբ որ արդեն վտանգ կզգան, չէ՞։ Հա, ճշմարտությունը միշտ ստուգվում է պրակտիկայով, ինչպես ասում են, եւ պրակտիկան ցույց կտա, որքանով այդ չցանկանալը միջամտել ինքը սկզբունք է, այլ ոչ թե իրավիճակային վարվելակերպ։ Բայց ամեն դեպքում, որքան էլ մենք տեսնում ենք, որ ասենք Նիկոլ Փաշինյանի լայվերը, հա, կամ իր այս ժողովրդական լինելը առայժմ իրեն մեծ քաղաքական առավելություն է տալիս, բայց չի կարելի չնկատել նաև դինամիկան, այսինքն առավելական հոսքերը, որոնք բացասական են այս իշխանությունների համար, նրանք մեծանում են, նրանք վտանգավոր են դառնում Նիկոլ Փաշինյանի համար։ Նույնիսկ կարծում եմ Նիկոլ Փաշինյանի համար, որտեղ գրեթե ընդհատեմ, այստեղ մի բան է, այս հարցը չպիտի տայ, բայց հենց այդ լրատվամիջոցների ղեկավարները, լրագրողները շատ անընդհատ բողոքում են, ասում են, որ վայ, իրավիճակը վատ է, ճնշումներ կան եւ այլն եւ այլն, այսինքն արդար չեն նրանք։ Ոչ, դա արհեստական եւ հատուկ մտածված քաղաքականություն է, ես ցտվում եմ երկու ուղղությամբ, նախ ինքնապաշտպանության համար, որ հնարավորինս շատ ճճանկ, որպեսի հանկարծ որևէ քայլեր մեր դեմ չլինեն, եւ երկրորդը դա ընդհանուր, ասենք, անդիմության քաղաքականությունը վարկաբեկել Հայաստանի նոր իշխանությունների նաև միջազգային մակարդակով, որտեղ մենք տեսնում ենք, որ համապատասխան զեկույցներ եւ այսպես հայտարություններ հասնում են նաև միջազգային կառույցներ, եւ մենք շատ լավ գիտենք, որ միջազգային կառույցներին համոզել այդքան էլ բարդ բան չէ, նրանք միշտ դժվարանում են իրականությունը հասկանալ, այնպես որ չի կարելի ասել, որ դրանք լրիվ անվնաս գործողություններ են, բայց նաև եթե մենք հետևում ենք դինամիկային, մենք մի բան կարող ենք տեսնել ակնհայտորեն, եթե մեծ մասը քննադատության կամ վարկաբեկման չեր վերաբերում Նիկոլ Փաշինյանին, այլ ավելի շատ իր շրջապատին, այսօր նաև քննադատության այդ Տիրախը նաև ինքն է դառնում անմիջականորեն, եւ կան բավականին լուրջ վիրավորական այսպես հարցակումներ իր նկատմամբ, եւ լայնորեն օգտագործվում է, ասենք, մանիպուլատիվ տեխնոլոգիաներ, եւ շատ է դեմագոգիան, շատանում է դեմագոգիան, ես կարող եմ ասել, դա թող վիրավորական չլինի, քանի որ դա ի վերջո քաղաքագիտական տերմին է, դեռ հին Հունաստանից կային դեմագոգներ, որոնք քաղաքական պայքարի անխուսափելի նաեւ դրսևորումներ են, եւ դա այո, այսօր մենք բավականին մեծ չափերի հասնող դեմագոգիայի հոսքեր ունենք։ Լրատվամիջոցներից մեկը օրերս հրատարակել էր մի տեսանյութ, որտեղ փորձել էր վերլուծել Հայաստանի լրատվական դաշտը։ Ես ուշադրությամբ նայեցի այդ տեսանյութը, 5 րոպեանոց կարճ բան էր, եւ իհարկե այնտեղ սխալներ կային, նաեւ փաստական, բայց մեծ հաշվով ես իմ մեջ համաձայնվեցի այդ տեսանյութի հետ, որովհետև բաժանումի հետ կապված։ Չգիտեմ նայել եք թե չէ, ես ներկայացնեմ։ Ուրեմն մոտավորապես այսպես էր, մոտ 60 լրատվամիջոց էին վերցրել, եւ նրանցից 36-ը պաշտպանել էին Քոչարյան Սերժին, այսինքն Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի, որովհետև սրանք երկուսը միտեղ էին դրել, այո, նրանց մեջ հավանաբար հակասություններ կան, բայց եթե նայում ենք ընդհանուր պատկերի մեջ, նրանց շահերը, այո, օրակարգում չկա բաժանում։ Այո, ճիշտ է։ Երկրորդը 36 լրատվամիջոց էին դրել, Նիկոլ Փաշինյանին պաշտպանող 9 լրատվամիջոց, անկախները 16, մի քանի հատ նշեմ օրինակ, ասենք Ռոբերտ Քոչյան, Սերժ Սարգսյանի պաշտպանողների մեջ նշված է 168 ժամը, H2-ը, Երևան Թդեյը, սա պատահական է մեջ բերում, որը չնշեմ, Նիկոլականների մեջ, այսպես ասեմ, հա, նշված H1-ը,
արը, հայկական ժամանակը, ժողովուրդ թերթը, անկախների մեջ նշված են, ազատություն, սիվիլներ, ֆակտոր, լրագիր, եւ չեր նշված միայն կուսակցական լրատվամիջոցները, որ մենք ունենք, ասենք երկիր մեդիան, որը ակնհայտ ասոցացվում է հայ հեղափոխանդաշնակության հետ, կենտրոնը, որը ասոցացվում է Գագիկ Ծառուկյանի հետ։ Դուք համաձայն եք այս մոտավորապես, որ մոտ 60% այնուամենայնիվ ընդդիմությանն է պաշտպանում, թե սա ուրճացված է։ Չէ, չեմ կարծում, որ դա ուրճացված է, դա կարծում եմ դեռ բավականին մեղմ է ներկայացված պատկերը, որտեղ մենք շատ լավ հասկանում ենք, որ այսօր ռեսուրսային առումով, ֆինանսական հնարավորություններով Նիկոլ Փաշինյանի եւ այսօրվա իշխանության հակառակորդները ավելի մեծ հնարավորությունների են տիրապետում եւ բնականաբար այո, օգտագործում են այդ հնարավորությունները նաեւ լրատվական դաշտում, մանավանդ որ հիմա եւ ես դա բազմիցս ասել եմ, ընտրություններից հետո հիմնական թատերաբեմը քաղաքական պայքարի դարձել են լրատվամիջոցները, այսինքն այլ տեղեր, որտեղ կարելի այդ պայքարը վարել, մասամբ արդեն խորթանել է դառնում եւ այդ առումով դուք նշեցիք ընդդիմադիր, հա, լրատվամիջոցներին, որոնք հաշվի չեն առնված, կամաց այդ ընդդիմադիր լրատվամիջոցները միանում են այն թևին, որը 36-ն էին, հա, 60-ից եւ բովանդակությամբ եւ ամեն ինչով, այսինքն նույնիսկ միգուցե տեսակավորելով իրենց առանձնացնել պետք չէ, իրանք այսօր ակնհայտորեն ձայնակցում են Նիկոլ Փաշինյանի հակառակորդներին։ Այո, պարոն Ասարդյան, Հ1-ի խնդրին եմ ուզում շատ կարճ անդրադառնալ, երբ որ Արա Շիրինյանը նշանակվեց, ընտրվեց պաշտոնում, դուք բավականին լավ դրական ստատուս էիք գրել, արդյոք մարդը այդքան կարևոր է այս դեպքում Հ1-ի համար? Այո, Արա Շիրինյանին մենք բոլորս ճանաչում ենք որպես բարեխիղճ պրոֆեսիոնալ արտիստ, բայց մարդը այդքան կարևոր է այս դեպքում? Եթե մենք ակնկալում ենք լուրջ փոփոխություններ, հա, այլ ոչ թե լավ շարունակություն արդեն արած գործի, այո, մարդուց շատ բան է կարող։ Այո, մարդը կարևոր է։ Մարդը պետք է հստակ բարեփոխումների ծրագիր ունենա եւ այդ ծրագիրը կարողանա իրականացնել եւ պրոֆեսիոնալ առումով այստեղ որևէ կասկած չկա, որ Արա Շինյանը ունի ճիշտ գաղափարներ, այստեղ մնում է միայն իր մենեջերային, հա, դաղանդները նաև դրսևորվեն, որպեսզի ինքը կարողանա ամեն ինչ անել, այն ինչ որ պլանավորել է, եւ կարծում եմ շատ կարեւոր է նաեւ որպեսզի եւ ներսում եւ դրսից ինքը ստանա համապատասխան աջակցություն։ Մի թեմայի, որը վաղուց ձեզ հետ չեմ քննարկել, ադրբեջանական լրատվամիջոցների հետ համագործակցություն, չասեմ, չգիտեմ, շփումներ, կոնտակտներ, ձեր կազմակերպությունը երկար փորձ ունի Ղարաբաղյան հարցով աշխատել ադրբեջանցի լրատվամիջոցների հետ, մի անգամ նույնիսկ ձեր օգնությամբ ձեր կազմակերպած լրատվամիջոցների տուրի շրջանակներում ես եմ այցելել Բաքու, դա 2001 թվականն էր։ Հիմա ինչ վիճակում է այդ ադրբեջանցի լրատվամիջոցների հետ համագործակցություն, բառը չեմ օգտագործում, որովհետև կարող է ճիշտ չընկալվի, այսպես եմ, հա, շփումների եզրերը, մենք գիտենք, որ այնտեղ շատ ծանր վիճակում են ադրբեջանցի մեր գործընկերները եւ շատ դժվար է աշխատել, մենք այստեղ կարող ենք աշխատել, բայց այնտեղ ինչ նորություն կա։ Ես այս հարցը տալիս եմ հաշվի առնելով այն ռետորաբանության ակնհայտ փոփոխությունը, որ մենք նկատում ենք վերջին ամիսներին, այդ մակարդակի չկա հայատյացություն Ադրբեջանում, հակառակը խոսում են խաղաղության մասին, խաղաղության քարոզի մասին, նույնիսկ արդեն շատ քննադատում են, ասում են, չի կարելի այդքան խաղաղության մասին խոսել, չափից դուրս, ինչ կասեք։ Ես կարծում եմ, որ այդ ռետորաբանության փոփոխությունը ամեն դեպքում ավելի շատ պաշտոնական մակարդակում է, ոչ թե ադրբեջանական լրատվամիջոցներում։ Լրատվամիջոցներում կարծում եմ այնքանով է փոխվել, որքանով իրանք լուսաբանում են պաշտոնական անձանց հայտարարությունները, հա, բայց որտեղ իրենք, հա, որտեղ իրենք ազատ լողում են, հա, թեմաների մեջ, այնտեղ ակնհայտորեն մենք տեսնում ենք, որ շարունակվում է այդ հայտարարության քարոզը, թեև նաև որոշակի սպասումներ կան փոփոխությունների, և ասենք երկու արտաքին գործերի նախարարների հայտարարության մեջ մեկ ակնհայտորեն տեսել ենք այդ բաղադրիչին ուշադրություն, հատուկ նշվել է լրատվամիջոցների ճիշտ ներդրողների փոխայցելություն։
հարաբերությունների, բայց դա ընդամենը առայժմ հայտարարությունը, մենք տեսնենք ինչպես է դրսևորվելու, թեև արդեն այս տարի մենք ունեցել ենք որոշակի, հա, ասենք Բեկում, իրեն ադրբեջանցի լրագրող այցելել էր ել Հայաստան եւ բավականին ազատ կարողացել էր այստեղ իր ժուրնալիստական գործունեությամբ զբաղվել եւ թեև միգուցե իր հարաբերակումները լավ չեն ընդունվել Հայաստանում, բայց կարծում եմ մարդը ներկայացրել այնպես, ինչպես ինքը տեսել է, հա, հայկական հասարակությունը, հայկական քաղաքական գործիչներին է ներկայացրել, միգուցե իր ընտրությունը, այսենք հարցազրույցների համար մի փոքր տենդենցիոզ էր, դա էլ կարելի է նկատել, բայց ամեն դեպքում ավելի ճիշտ է, որ մարդիկ ներկայացնեն այն, ինչպես իրենք են իրոք պատկերացնում, այլ ոչ թե ինչ-որ դրական կամ հակառակը բացասական բաներ հորինեն։ Ամեն դեպքում դա առողջացնող երևույթ էր եւ այն, որ Ադրբեջանում նույնիսկ կարծում եմ լսարանը որոշ չափով զարմացավ, որ իրանք միշտ պատկերացնում էին, որ Հայաստանը պատրաստ է լուրջ կոմպրոմիսների, հա, եւ հանուն խաղաղության, եւ համոզված էին, որ եթե նույնիսկ դա չի ասվում բանակցությունների ժամանակ, իրականում հայկական հայ հասարակությունում կա պատրաստակամությունը, հա, Շահին Հաջիևի այցելությունը օգնեց իրենց հասկանալ, որ Հայաստանի հասարակությունն էլ է փոխվել եւ առայժմ այն չէ, ինչ մի քանի տարի առաջ, այսօր Հայաստանի հասարակությունը չի վախենում պատերազմից եւ պատրաստ է պաշտպանել իր նվաճումները, հա, այսպես ասենք, նաեւ զենքով։ Եվ դա ինչ որտեղ սթափեցնող կարող էր ազդեցություն ունենալ, եւ ես չեմ բացառում, որ այս վերջի զարգացումները նաեւ պայմանավորված են դրա գիտակցությամբ։ Նախատեսում եք կազմակերպել այցեր հայերի հայ լրագրողների Բաքու եւ հակառակը, նման ծրագրեր կան եւ այդ այցերի օգտակարության գործակիցը ինչքանով է բարձր։ Ոչ թե պատրաստվում ենք կամ պատրաստում ենք, այլ ուսումնասիրում ենք հողը։ Արժե չարժե եւ ինչքանով է դա հնարավոր, եւ եթե սկսվելու է ինչքանով տևական բնույթ է ունենալու, որտեվ եթե ինչ խնդիրներ են լուծում, չէ՞, կարևորն է սա։ Դե ինչի համար է ստան մեզ որպես տուրիստ կան գտել, թե իրոք կարող են այս մարդիկ, ասենք, օվկիանոսի մեջ մի կաթիլ բան փոխել, չէ՞, դա է կարևորի վերջը։ Իհարկե, բայց այստեղ շատ կարևոր է հասկանալ, որքանով տևական process է սա, որքանով կա պատրաստակամություն հետևականորեն իրականացնել այդ երկխոսության դրական արդյունքների հասնելու, հա, նպատակը, եւ եթե դա կարճատև է կամ եթե դա իրավիճակային է ընդամենը, ապա կարելի է ակնկալել, որ տեղի կունենա այն ինչ ժամանակին տեղ ունեցավ 2001 թվականին, հա, երբ հերթական այցելությունը հատուկ սկանդալի վերածվեց եւ դա փակեց Օհանջանյանի դեպքը, նկատի ունեք կարելի։ Օհանջանյանի եւ նույնիսկ մեր հաջորդած այցելությունը այդքան էլ նորմալ պայմաններում չի անցել։ Եթե այդպես է լինելու, դա միայն վնասելու է եւ հետագայում երկար ժամանակով նույնիսկ փակելու է բոլոր դռները։ Այսինքն մենք պետք է համոզվենք, որ երկու կողմից էլ, առաջին հերթին Ադրբեջանի կողմից կա ցանկություն դա անել հետևականորեն եւ հավատարիմ լինելով այդ գաղափարին, եթե այդպես է, ապա կարելի է երկարատև ծրագիր մշակել կամ ծրագրեր մշակել եւ շատ դանդաղ գնալ ինչ որ արդյունքների եւ շատ զգուշավոր, որտեղ ժամանակին 90-ական թվականներին հենց այդ զգուշավորությունը մեզ ցույց տվեց բավականին խորացնել եւ մեր առաջի հանդիպումները, առաջին շփումները եւ լրագրողների եւ քաղաք հասարակության ներկայացուցիչների մակարդակով հիմնականում մասնագիտական թեմաներով էին։ Մենք փորձում ենք ընդհանուր լեզու գտնել խոսելով նույն խնդիրների մասին, որոնք կան եւ այնտեղ եւ այստեղ։ Հա, հիմա եթե նույն մասնագիտական ուղղությամբ սկսվեն խոսակցությունները, կամ շատ է օգտագործվում այդ բառը, մարդասիրական
համագործակցության թեմաներով, այլ ոչ թե կոնֆլիկտի լուծման եւ այլն, որովհետեւ այստեղ ընդհանուր եզրեր գտնելը շատ բարդ կլինի, միգուցե դա հնարավորություն կտա խորացնել պրոցեսը եւ հետագայում նաեւ անդրադառնալ ամենասուր եւ ամենաբարդ խնդիրներին։ Եվ միայն այդպիսի մարտավարությամբ կարծում եմ կարելի առաջ գնալ, եւ երկրորդը ինչ որ շատ կարեւոր է, որբիսի այդ ծրագրերը եւ այդ շփումները լինեն հիմնականում երկկողմանի, չլինի դրա մոդերացիան երրորդ կողմերից, հա, որտեվ եթե երրորդ կողմերից է այդ վստահության անհրաժեշտ միջավայրը կամ մտնոլորտը շատ ավելի երկար է ձևավորվում կամ ընդհանրապես չի ձևավորվում, այսինքն պայմանավորվում ենք ադրբեջանցի մեր գործընկերների հետ եւ ինչ որ բան ենք անում, ճիշտ հասկացա։ Այո, այո։ Այսինքն չլինի այնպես, որ դուք այդքան լուրջ հակասություններ ունեք, որ պետք չի, որ դուք ուղիղ իրար հետ խոսեք, հա։ Մեկը պետք է, որ մոդերացիա անի, օրակարգ թելադրի, եւ շատ դեպքերում դա խանգարող հանգամանք է հանդիսանում։ Ի վերջո այդպիսի ձևաչափերով հիմա էլ կան միջոցառումներ եւ ծրագրեր եւ այլն եւ այլն։ Շատ լավ է, որ գոնե դա պահպանվում է մարդկային շփումների հնարավորությունը, բայց եթե մենք ուզում ենք ավելի կոնկրետ արդյունքների հասնել, ամեն դեպքում անհրաժեշտ է հենց հայերը, Ղարաբաղցի հայերը եւ ադրբիջանցիները իրեր հետ կարողանան անմիջապես հարթակցվել եւ օրակարգը հենց իրենք ձևավորեն։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ Civilnet-ի տաղավարում զրուցում էի Երևանի մամուլյակումբի նախագահ Բորիս Նավասարդյանի հետ։ Շարունակեք հետևել Civilnet-ին։